եղել եմ այն միտինգի ժամանակ, որտեղ որ մենք հավաքվել ենք գործարանի առաջ, ու սպասում ենք, թե մեր դիրեկտորը կգա կառավարությունից, մեզ ինչ պատասխան կբերի։ Ամբողջ օրը սպասելուց հետո իմացա, որ եթե մեր մայր գումարը ուզում ենք ստանալ, պետք է ստորագրենք մի այսպիսի պայմանագիր, որի մեջ նշվում է, որ մենք հրաժարվում ենք ուշացման համար հասնող դուժ ու տուգանքից։ Եվ այդ պայմանի մենք համաձայնվեցինք, որովհետև ասեց, դուք այդ գումարը չեք ստանալ, իսկ դա մեզ համար շատ վատ կլիներ մարդկերի մեջ։ Ապերացիա, ես անձամբ ունեի ապերացիայի կարգ, Եվորակի, հացի փողջուն էի, գնալ գալու փողջուն էի, ասի Տեր Աստված, գոնե մայր գումարը տան էսօր, մնացածի մասին հետո կմտածեմ։ Կա մեկը մեր աշխատողներից, որ համառորեն չստորագրեց, մինչև էսօր այդ մայր գումարը չի ստացել, մինչև էսօր, և դա արվեց մեր դիրեկցիայի Երվանդ Զախարյանի, այն ժամանակվա մեր նախարարի Հովիկ Աբրամյանի միջոցով։ Գործարանը պայման է դրել, վճարում ենք մայր գումարը աշխատավարձի, բայց դուք պետք է հրաժարվեք ձեր պահանջից տույժերի նկատմամբ։ Նման պայման դնելը կարծում ենք, որ ստրկացուցիչ է, և քաղաքացիական օրենսդրությունը նախատեսում է, որ ստրկացուցիչ գործարքները դրանք անվավեր են։ Որն է համարվում ստրկացուցիչ, երբ որ մի կողմը մյուս կողմի համար ակնհայտ անբարենպաստ գործարք է կրում, երբ մարդը գնում է ակնհայտ իր շահերին դեմ, և այդ շահերին դեմ գնալը պայմանավորված է լինում կյանքի ծանր հանգամանքներից ելնելով, երբ մարդիկ ծանր սոցիալական խնդիրների մեջ են, և իրենց համար շատ կարևոր է օր առաջ գումար ստանալ, և իրենք գնում են ակնհայտ իրենց շահերին դեմ գործարքի։ Օրենսդրությունը նման գործարքները նախատեսում է անվավեր ճանաչելու հնարավորություն, և դրա համար մենք դրվել ենք Շենգավիթի ընդհանուր իրավաստան դատարան։